Հայոց ցեղասպանության թեման շարունակում է մնալ որպես աշխարհի հետ Թուրքիայի հարաբերությունների Աքիլեսյան գարշապար։ Թուրքիան համառորեն հրաժարվում է առերեսվել սեփական պատմության հետ։ Չնայած տարբեր երկրների, միջազգային կառույցների եւ Հռոմի Պապի հորդորներին, Օսմանյան կայսրության ժառանգորդը ժխտում է անժխտելին։ Վատիկանի հարվածից ուշքի չեկած Անկարան ապտակ ստացավ Բրյուսելից։ Let that claim be honored today by joining the 11 EU member states and national parliaments that recognize the Armenian genocide. Եվրոպան հավատարիմ մնաց իր իսկ դավանած արժեքներին։ Եվրախորհրդարանը լիագումար նիստում հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի թեմայով քննարկումներից հետո հավանություն տվեց հայոց ցեղասպանության մասին բանաձևին։ The vote is open. And the vote is closed. Բանաձևն ընդունվեց ձայների ճնշող մեծամասնությամբ։ Այն Եվրամիության երկրների ազգային խորհրդարաններին ու կառավարություններին առաջարկում եւ հանձնարարում է ոչրի ճանաչման եւ դատապարտման համապատասխան բանաձևեր ընդունել եւ որոշումներ կայացնել։ Սա Եվրախորհրդարանի ընդունած 3-րդ փաստաթուղթն է, որը ճանաչում է 1915 թվականին Օսմանյան կայսրության կառավարության կանխամտածված եւ իրականացված ցեղասպանությունը, որի զոհ դարձավ 1.5 միլիոն հայ։ Հիշեցնեմ, որ Եվրախորհրդարանը հայոց ցեղասպանությունը ճանաչող որոշումը ընդունել դեռևս 2005 թվականի սեպտեմբերի 28-ին, իսկ 1987-ի հունիսի 18-ի բանաձևում մասնավորապես նշվում է, թե Եվրախորհրդարանը գտնում է, որ 1915-ից 1917 թվականներին Օսմանյան կայսրությունում տեղի ունեցած ողբերգական դեպքերը ցեղասպանություն են, ինչպես սահմանվում է ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի 1948 թվականի դեկտեմբերի 9-ին ընդունված ցեղասպանության հանցագործության կանխարգելման եւ դատապարտման կոնվենցիայում։ Նշեմ նաև, որ բանաձևի նախագծի քննարկման ժամանակ Եվրախորհրդարանի պատգամավորները Թուրքիային կոչ են արել ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Եվրախորհրդարանի ընդունած Newsmaker բանաձևը լայն արձագանք է գտել համաշխարհային մամուլում։ Associated Press, Wall Street Journal, Bloomberg, Al Jazeera, New York Times, Russia Today, Deutsche Welle, Boston Herald, Washington Post, լրատվական գիգանտները անդրադառնալով Եվրախորհրդարանի բանաձևին նշում են, որ ցեղասպանության միջազգային ճանաչմամբ Օսմանյան կայսրության իրավահաջորդ Թուրքիան կդասվի այնպիսի երկրների շարքում, ինչպիսին էր նացիստական Գերմանիան։ Պարբերականները հիշեցնում են, որ այնպիսի երկրներ, ինչպիսիք են Իտալիան, Ռուսաստանը, Կանադան, Ֆրանսիան, 1915 թվականի ողբերգական դեպքերը ճանաչել են որպես ցեղասպանություն, իսկ Շվեյցարիայում, Կիպրոսում, Սլովակիայում եւ Հունաստանում հանցագործություն է համարվում հայոց ցեղասպանության փաստի ժխտումը։ Բանաձևի ընդունումից անմիջապես հետո արձագանքեց պաշտոնական Երևանը։ Բանաձևը կարևոր ուղերձ է Թուրքիային օգտագործել հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի առիթը, առերեսվելու իր պատմությանը, ճանաչելու հայոց ցեղասպանությունը եւ դրանով ճանապարհ հարթելու հայ եւ թուրք ժողովրդների իրական հաշտեցման համար։ Այս բանաձևի ընդունումը Եվրոպական խորհրդարանը եւս մեկ անգամ վերահաստատեց իր հավատարմությունը մարդու իրավունքների պաշտպանությանը եւ համամարտկային արժեքների։ Արձագանքեց նաեւ վերջին օրերին հայոց ցեղասպանության միջազգային տարբեր հարթակներում քննարկումից դատապարտումից եւ ճանաչման կոչերից ցնցակատվածի մեջ հայտնված Անկարան, նշելով, որ Եվրախորհրդարանը եւս մեկ անգամ փորձում է վերաշարադրել 1915 թվականի պատմությունը եւ այդ կերպ նույնությամբ կրկնում նախկին սխալը։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը ընդունված բանաձևի տեքստը աբսուրդային է համարել եւ հայտարարել, որ այն կրկնում է հայկական քարոշչության հակաթուրքական պիտակավորումները։ Հայտարարության մեջ ասվում է նաև, որ բանաձևի ընդունումը Եվրախորհրդարանի կողմից 1915 թվականի դեպքերի ընտրողական եւ միակողմանի դիտարկման արդյունք է, ինչը կարող է վնասել Եվրամիություն-Թուրքիա հարաբերություններին։ Թուրքիան Եվրախորհրդարանի այս քայլի հետևում տեսնում է կրոնական եւ մշակութային մոլերանդություն։ Իդեպ բանաձևի նախագծի քննարկման ժամանակ միջադեպ է տեղի ունեցել։ Իտալիայի ներկայացուցիչ Մարիո Բորգեզյոն իր ելույթում խիստ զայրացել է, խոսելով Էրդողանի Հռոմի Պապի հասցեին հնչեցրած մեղադրանքների մասին։ Ella dimostrazione palmare di quanto questa Turchia sia altro da noi. Այսպես մաֆիոզի պես խոսելով էլ ուզում եմ մուտք գործել Եվրամիություն։ Այդ պահվածքով Թուրքիան չի կարող մուտք գործել Եվրամիություն։ Ci guardi da questo errore non dovrebbe permettersi di parlare da mafioso nei confronti di Papa Francesco.
այս հայտարարությանը հաջորդել են ծափահարություններ։ Գրիշ Աղաջանյան, Արկադի Գրիգորյան, Գևորգ Նահապետյան, այսօր